Նարեկ Սամսոնյանը ասաց, որ անտիպենքի այս կամային նյութերի համար են նման գործողություններ կատարվում նկատմամբ, ասեք ինչ հոդվածների մասին է խոսքը։ Նախ ի սկզբանե ֆիքսենք, որ բացի Նարեկ Սամսոնյանի նկատմամբ հասարակական քաղաքական գործնոյության պայմանավորված հետապնդումներից, սա ուղղակի հետապնդում է անտիֆեյք ԵՄ-ի նկատմամբ, որովհետև չմոռանանք ևս մեկ անգամ ֆիքսենք, որ Նարեկ Սամսոնյանը հանդիսանում է անտիֆեյք ԵՄ-ի հիմնադիրն ու ղեկավարը։ Նարեկ Սամսոնյանի հրապարակումները երբեմն պայմանավորված են նաև անտիֆեյք ԵՄ-ի աղբյուրներով պայմանավորված բացահայտումներով եւ ֆիքսենք մի բան, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի լրատվական փաստերի ստուգման հարթակ, որին հասանելի են դառնում Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անձամբ Նիկոլ Փաշինյանի գործնության հետ կապված բազմաթիվ այնպիսի դրվագներ, որոնք որ կարող էին հասանելի լինել միայն մեզ նրա մոտ կանգնած աղբյուրներից։ Հոդվածը մեկը չէ, հոդվածները բազմաթիվ են, հա, եթե խոսքը վերաբերվում է անտիֆեյք ԵՄ-ի հրապարակումներին, դրանք բազմաթիվ են, սկսած կառավարական առանձնատների վերաբերյալ բացահայտումից, երբ որ պարզ դարձավ, որ 1 միլիոն դոլարից ավելի գումար է ծախսվում վերանորոգման համար, բոլորը կհիշեք Վլադիմիր Կարապետյանի պաշտոնանկության դեպքը, երբ որ դեռ դա չէր հրապարակվել, բայց արդեն անտիֆեյք ԵՄ-ը տիրապետում էր այդ տեղեկատվությանը, կառավարական առանձնատների Նարեկ Սամսոնյանը հայտարարեց ի սկզբանե, որ դեռևս պարզ չէ, թե ինչ գործի շրջանակներում են հրավիրել հարցաքննության, հա, դա արդեն պարզ կլինի, երբ որ պաստաբանի հետ միասին դուրս կան, եկեք այդ մասը թողնենք իրենց մեկնաբանմանը։ Ոչինչ չի բարձրվում այսօրվա իշխանությունների պայմաններում։ Ես մի փոքր ավելի կցանկանամ խոսքը շեշտ դնել անտիֆեյք ԵՄ-ի հրապարակումների վրա, որտեղ նորից եմ ասում, սա Նարեկ Սամսոնյանի նկատմամբ հետապնդումները ուղղակի հետապնդումներ են անտիֆեյք ԵՄ-ի նկատմամբ որպես ազատ մամուլի եւ անտիֆեյք ԵՄ-ի հրապարակումները եւ խոսքի ազատությունը սահմանափակելու համար։ Այդ հրապարակումները բազմաթիվ են եղել, կարող եմ հաթաթ թվարկել, հա, կառավարական առանձնատները նշեցի, բոլորների պատմությունը կհիշեք, երբ որ պարզ դարձավ, որ կառավարական առանձնատների դիմաց նոր վերանորոգում են անում Նիկոլ Փաշինյանի պաշտպանությունը ուժեղացնելու համար։ Վերջերս նաև անտիֆեյք ԵՄ-ը եւս մի հրապարակում ունեցավ կապված սնայպերի հետ, երբ որ պարզ դարձավ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նիստերից մեկի ժամանակ նաև Նիկոլ Փաշինյանը մասնակցել է սնայպերների ուղղակի վերահսկողության ներքո եւ բազմաթիվ այլ հրապարակումներ, հա, Վարսահարդարի պատմությունը, երբ որ պարզ դարձավ, որ հազարավոր դոլարներ պետության հաշվին, հարկատուների հաշվին Աննա Հակոբյանը օգտագործում է իր Վարսահարդարների ծառայություններից օգտվելու համար եւ բազմաթիվ այլ հրապարակումներ, որոնք որ ուղղակի խոսում են այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը որպես հեղափոխական, այսպես ասած, կառավարության ղեկավար իր տված խոստումներին համապատասխան չի իրականացնում իր քաղաքական կառավարումը։ Եվ նմանատիպ բացահայտումները, որոնք հանրությանը ցույց են տալիս Նիկոլ Փաշինյանի եւ նրա ընտանիքի իրական դեմքը, որոնք շարունակում են ելի օգտվել ճոխություններից, կառավարական առանձնատներից, ծառայողական մեքենաներից եւ այլն եւ այլն, պարզապես դուր չի գալիս նրանց եւ սա ոչ այլ ինչ է, քան ուղղակի ճնշում անտիֆեյք ԵՄ-ի նկատմամբ Նարեկ Սամսոնյանին քաղաքական եւ խոսքի ազատության նկատմամբ հետապնդումների ենթարկելու միջոցով։ Նաեւ Նարեկ Սամսոնյանը ասաց, որ շատ ինֆորմացիա ունեք, բայց ավելի քիչ եք ելում։ Հիմա սկսելու եք ավելի շատ ելնել։ Մեկ օրինակ կբերեք, թե ինչ ինֆորմացիայի մասին է խոսքը, որ չեք հրապարակել եւ ինչու չեք հրապարակել։ Եկեք հրապարակումները հետևեք անտիֆեյք ԵՄ-ին եւ կտեսնեք, թե ինչ հրապարակումների մասին է խոսքը։ Մի բան եւս ուզում եմ արձանագրել, որ Նարեկ Սամսոնյանի նկատմամբ ճնշումները որևէ դեպքում չեն կարող սահմանափակել անտիֆեյք ԵՄ-ի գործունեությունը, հա, անտիֆեյք ԵՄ-ը շարունակելու աշխատել ավելի մեծ թափով, ավելի շատ հրապարակումներով, որևէ պարագայում այն աղբյուրները, որը որ ունի անտիֆեյք ԵՄ-ը, չեն դադարելու մեծ տեղեկություններ տրամադրել, ավելի մեծ թափով են աշխատելու, դրա համար եթե այս քայլը նպատակը հետ ընդդում նաև անտիֆեյք ԵՄ-ի վրա ինչ որ ձև ազդելու, ուզում եմ ի սկզբանե իշխանություններին տեղեկացնել, որ այս քայլը ուղղակի ձախողված է, որովհետև անտիֆեյք ԵՄ-ը նոր շթափով եւ նոր հրապարակումներով շարունակել է հանրությանը ներկայացնել այս իշխանությունների իրական դեմքը։